հաջորդ թեմա լինելու է Սյունիքը, որովհետև Սյունիքը բոլոր դեպքերում, ինչև թուրքերը Սյունիքը ուրեմն չստանան, նրանք չեն հանգստանա։ Եթե այսօր Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, հաջորդ օրը Ադրբեջանը պետք է ասի, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը համարվում է ուրեմն չեղարկված Հայաստանի կողմից և Ադրբեջանը ստանում է լավ հնարավորություն ուրեմն պատերազմական գործողություններ վերսկսելու համար։ Ժամանակին դրա հեղինակը հենց Լևոն Տեր-Պետրոսյանն էր, որովհետև պետք էր միացում կարգախոսից հրաժարվել։ Ոնց էին ուզում հրաժարվեին, ասում են բերեք անկախ ճանաչեն։ Խմբակը, հանցավոր խմբակը, որ զավթել է իշխանություն Հայաստանում Նիկոլի գլխավորությամբ, այդ խմբակը ինքը էությամբ հակաարցախյան է, հակաազգային է, հակահայկական է։ Ակնհայտ է, որ այս ամենը արվում է հայկական պետականությունը ոչնչացնելու համար։